Խաղ բնակչության նկատմամբ կրակակոծումը շարունակվում է նույնիսկ այժմ, հրանոթների ձայները չեն լռում նույնիսկ հիմա։ Ժամը 7:10-ը հրետակոծությունը սկսել է, միջև ուշ 3-ուն, հրետակը միջև հիմա էլ հրետակոծում են խաղը, միջև հիմա, ամեն զինատեսակից հրետակոծում։ Բայց չէ, չէ, տանմար չէ, իրա մերը այնա ուրիշ տեղ ապաստարանում, մնացածն էլ են ծառայությունը։ Իրա տղին ծառայությունը մա, թորը ծառայությունը մա, Էմի տղին ծառայությունը մա, խաղը ծառայությունը մա։ Ենա ծառայում են բանակ։ Էսի սաղլող արտասամանյան զենք էր, ադրբյանց է սենց չունի։ Մեզ հետ չի կուրվում ենակ, մեզ հետ կուրվում են նաև Թուրքիան ապտում, ամենաշատը իրանց են իգիլ, միգիլ, չգիտեմ, սաղլող վարձկան է բերած, հողոմով, բայց դա կապ չունի, մեկա, երկու կրի պարտվել են, ես մեկն էլ են պարտվել։ Եթե սենց շարունակվի, իրանց վերջը եկել է, միջև կերա աբատ բաքու գնալու։ Մեր ազգեն ազնա, որ պիտի հաղթանակի, մի չվերջել հաղթանակը մերնա լինի, չի մանա, որ դիրքեր են եկալել դրանով պրծնել, իրանց վերջը եկել, մոտ օրերս իրանց վերջը եկել։ Եկել եմ տեսել ընկած ծուխը, մոխը, բան, մոխերի, մոխը, հա։ Վերև, վերև տանը, հա, տանն եմ եղել, հա։ Իմա էլ էնա կշեր ես քանի օրա, Ես պերերիմնի առանց բանի հարվածում են, էլի։ Հիմա էլ լսվում են հրանոթի ձայները եւ քաղաքի ուղությամբ կրակոցներ են, բայց դուք այստեղ աշխատում եք, վաղ չկա, թե սովոր եք։ Սովոր ենք այդ բանի։ Ես մենք արդեն իմանում ենք հերոյա պայթում, թե մոտիկա պայթում, էլի։ Մնալու ենք, ուր ենք գնալու։ Ես մեր հողն է, պապական է, 4-րդ դարից բանը ինչա, ստեղ են հայերը, հայկական բանը։